Երկրին այսօր հարցազրույցների ժամն է, այսօր հյուրընկալել ենք հայ հեղափոխական դաշնակցության Արևմտյան Ամերիկայի կենտրոնական կոմիտեի նախկին ներկայացուցիչ Տարոն Տեր Խաչատուրյանին, բարի երեկո, պարոն Տեր Խաչատուրյան, կզրուցենք ձեր հոր հայ մամուլի երախտավոր Արտաշես Տեր Խաչատուրյանի իրականացրած լայնածավալ աշխատանքի ազդակ թերթի 100-ամյակին ընդառաջ իրականացվող աշխատանքի նաև Ամերիկա հայ համայնքում տեղի ունեցողի մասին էլ մասնակի կզրուցենք։ Նախ հետաքրիր է ձեր գնահատականը, թե Արտաշես Տեր Խաչատուրյանի գործնեությունը, թողած ժառանգությունը Հայաստանում ու Սփյուռքում ինչ վերաբերմունքի այժմ։ Անշուշտ, խնդրեմ, ուրեմն ինչպես գիտեք, Արտաշես Տեր Խաչատուրյանը բանահապեկյան եղած է մադենակետ, փանասեր, քրահավակ, պարարանակետ, բատմապան, և առհասարակ ամեն ինչ, որ հայ քիրի հետ կապ ուներ, փանահավաք և վերլուծող։ Ուրեմն ապրած է 1931-ին, ծնած է և մահացած է Սփյուռքի մեջ, մշեցի ընտանիքի մեջ, և առհասարակ Սփյուռքի մեջ ճանաչողություն կար Արտաշեսի ցկած, հատկապես մամուլի մադենագիտական, քիրքի մադենագիտական, փանասիրական, հայագիտական, բատմագիտական նյութերու մասին իր աշխատասիրություններուն։ 16 քիրք հրադարակած է իր ողջության։ Մի քանի տասնամյակ ընթացքում է նա։ Այո, մի քանի տասնամյակ, հատկապես 18 տարեկանին 1949-ին և 1953-ին մահացած է, ուրեմն ընդամենը շուրջ 44 տարվա արդյունավետություն ունեցած է և թշպախտապար 62 տարեկանին մահացած է։ Սփյուռքը սովետի օրով բավական քիչ ջանցած է Արտաշես Տեր Խաչատուրյանի աշխատանքի մասին, մեր ուրախ ուրեմն փանը այն է, դվյալը այն է այս օրերում, որ Հայաստանի վերանգախացում են ետք, հատկապես երբ համացանցը, ինտերնետը արիտ տվավ, որ թվայնացվին որոշ քիրքեր, որոշ բարբերական մամուլի ներկայացուցիչներ, Արտաշես Տեր Խաչատուրյանի քորձը սկսավ հավելյալ մեջտեղ գալ։ Եվ այսօր մենք ցեզի ունինք դալու անլավ լուրը, որ սփյուռքահայ մասնակետ, մատենակետ Արտաշես Տեր Խաչատուրյանը այսօր շատ ավելի լավ սկսած ջանցվել, ուրեմն Հայաստանի ազգային քրատարանին կողմ է, այլ քրատարաններու կողմ է, այլ ուրեմն մատենաթարանին կողմ է եւ այլն, եւ մեր ուրախությունը այն չէ, որ ընդանիքի անդամ մնե, որ ջանցվի, մեր ուրախությունը այն է, որ սփյուռքահայ մտավորական մնե, որ ու աշխատանքը, որ ու արդատությունը, որ ու մեջտեղ պերած արդյունքն է, որ Հայաստանի մեջ կսկսի ընկալվիլ և արժևորվիլ։ Եվ նորություններ կպեր այդ իմաստով։ Տարբեր երկրներում դուք շրջում եք և մասնակցում եք միջոցառումների վերաբերող ձեր հայրիկի, օրինակ հայրիկի նվիրված ձեռնարկի հրատարակմանը և այլն նման միջոցառումների, հայագետների, հայ գիտնականների, նաև լրագրողների նոր սերունդը որքանով է ծանոթ Արտաշես Տեր Խաչատուրյանի ընդհանուր գործնեությանը։ Այո, հիմա հետաքրական է, ի՞նչ է դուք դիտարկում այս առումով։ Այո, հետաքրական է, որ գահարցնեք այդ հարցումը, Սփյուռքի մեջ ընդհանրապես կա նոսրացում, թշպախտապար կա Սփյուռքյան մաշում, և ուրեմն աս նյութերով հետաքրքրվողներու թիվը կսկսի բաքսիլ, որտեղ երրորդ, չորրորդ սերունդի մասին կխոսենք հետ ցեղասպանություն։ Սակայն տրագան երևույթը ան է, և մենք այս մեկը տեսանք նոյեմբեր ամսուն, հոս որ գտնվեցանք հայ մամուլի քիտաժողովին, նոյեմբեր 2019-ին, որ հոսքը գտնվի 25, 30, 35, 40 տարեկան սերունդմը քիտաշխատողներու, քիտահետազոտողներու, որոնք այնքան լավ պատրաստված են, և բավական քաջազանոթ են Սփյուռքյան անուններու, ինչպիսին է Արտաշես Տեր Խաչատուրյանը, և սկսած են բեղումներ կատարել։ Օրինակ Հակոբ Օշագանի մատենագիտական աշխատանք կդարվի Հայաստանի մեջ, Բարոն Ստուրեն Թանելյանի կողմէ, ինչու՞ չէ, Քնար Աբրահամյան կօգնէ իրեն և այլն, և այդ բոլորի մեջ Արտաշեսի աշխատանքը Տեր Խաչատուրյանի արդեն իսկ սկսեցի արդացոլալ։ Ուրեմն հայաստանյան նոր երիտասարդ ուժերը նաև սկսած են մեկ ասկ մեկ հայրենիք հասկացողությամբ սովետի օրով չեղած բաները կամ բաց թողումները արդեն իսկ վերանգախացյալ Հայաստանի օրով այդ բեղումները կատարել և ավելի քաջազանոթ կերպով մոտենալ Սփյուռքյան մեր
մտավորական արժեքներում։ Համենայն դեպ գիտական մակարդակում աշխատանք տարվում է, ինչը եւ դուք դիտարկում եք։ Ազգային գրադարանին Երևանում դուք նվիրաբերել եք թերթի ամբողջ թվային պատմությունը, որի հիման վրա Պաստորին հետագայում պետք է կազմվի մատենագիտական մեծ աշխատանք իրականացվի, ինչ ծավալի մասին է խոսքը, ինչ ժամկետում դա պետք է իրականացվի եւ ինչ է ակնկալում արդյունքից։ Ուրախ եմ, որ այդ հարցումը հարցուցիք, պարոն Աղափեկյան, ուրեմն աստակ օրաթերթը եղած է հետ ցեղասպանություն Սպյուրքի դիդանային մամուլի ներկայացուցիչները մեկը։ Եթե մենք ունեցած ենք Արևելք, Հուսափեր, Աստակ, Ասպարեզ, մադի վրա երկու ցերկերով վրա հաշվելով 10-15 մամուլի հսկայական ներկայացուցիչներ, մեկը ադոր մեր Լիփանի Աստակն է։ Ուրեմն Աստակը ունեցավ հերադեսությունը, որ 2-3 տարի առաջ կազմեց թվայնացված, ուրեմն Աստակի փոխանցագության թվայնացումը խտասալիքներով վրա։ Ուրեմն մենք այս առավոտ կգտնվենք Աստակի դնորենության խմբակրաբեդին եւ ասկային քրատարանի դնորենի մոտ, ուր Արդաշես Տեր-Խաչատուրյանի ողջության անշուշտ սկսած էր մատենագիտությունը պատրաստել Աստակի, այսինքն դուք կտնեք Գարոս Ասունի ցեզի ցույց կուտա, Գարոս Ասունին քանի հոդված է դվել Աստակի մեջ, որ թվականներով, որ թիվերու մեջ, ինչ նյութով, ինչ թեմայով։ Ուրեմն հեշտ հասանելի է դառնում ամբողջ այդ տեղեկատվությունը, հեշտ հասանելի է դառնում։ Այսօր ոչ, այսօր կարելի է թվայնացված բաժինով փնտրել եւ որոշ բաներ գտնել այդ խտասալիքների մեջ, բայց մատենագիտությունը չի պատրաստված։ Ուրեմն մատենագիտությունը, որ բիբլիոգրաֆիան է, ով գրել է, ինչ գրել է եւ այդ ցանգակրումը ասկային քրատարանը ընելու է Աստակի համար քալիք տարիներուն, ար ի պատրաստություն Աստակի 100-ամյակին, որ մի քանի տարի յետք է, ուրեմն հույսով ենք, որ այլ, ասի լավ օրինակ կզարայ մամուլի այլ ներկայացուցիչներու, այլ անուններու, որովհետեւ մեր մամուլը ունենա իր բիբլիոգրաֆիան, որ հսկայական թյուրություն պիտի ընձայե Դավիթյան, Աբակայի եւ այսօրվա անշուշտ Քիդա հետազոտողին, փնտրելու, բեղելու, աթամանները դուրս բերելու մամուլի մեջ թաղված մեր արժեքներուն եւ արժանիքներուն։ Դուք ընդգծում եք, որ մամուլի պահոցները օգնում են պատմաբաններին, այս ձեռնարկումով էլ դուք եւս մեկ կետում եք պաստորեն պատմագրության արխիվները on-line-ում, ազգային գրադարանում, ազգային գրադարանի եւ ընդհանրապես Երևանի կառույցների հետ սա առաջին փող գործակցությունն է։ Առաջին մեր գործակցությունը եղավ նոյեմբեր ամսուն, երբ Արդաշես Տեր-Խաչատուրյանի անձնական հավաքածոյեն 42 քիրքեր նվիրաբերեցինք, 100-ից 450 դարվա հնություն ունեցող քիրքեր, մեկը օդարալեզու, մնացած բոլորը հայալեզու։ Իսկ վաղ առավոտ կհանցնենք 43 քիրքեր եւս, որոնց մեջ 4 կամ 5-ը օդարալեզու են, մեծ մասը հայության մասին, մնացածը բոլորը 100-ից 400 դարվա հնությամբ։ Պատկերացուցեք Ամստերդամ դպրոց 1650 քիրք վերածենք եւ վաղ առավոտ գնիվերապերենք։ Եվ այս աշխատանքը շարունակվելու է Հայաստանի ազգային քրատարանին հետ, որովհետեւ նայեցեք, Սպյուրքը պայմաններով Պերումով ստեղծվեցավ վերջին 100 տարին ցեղասպանության յետ։ Սպյուրքը քնայուն չէ, Սպյուրքը մնայուն է, սակայն Սպյուրքի մեջ մենք ունենք pedagogական գարույցներ, որոնք դեր կանի մեր ժառանգության։ Ուրեմն մեր համոզումն է, մեր ընտանիքին համոզումն է նաև, երբ հորս հավաքածոյին շատ կարևոր բաժիններ գբերենք եւ գհանցնենք քրատարանի, մենք այսօր նաև արիթ ունեցանք իջնելու բահվածքի դեղերը, որ հսկայական աշխատանք կթափվի այդ քիրքերը լավ ծևով բահելու, շիրակ պայմաններով էլ բահբանելու, եւ այս բոլորը գծարայեն հայ ազգի ժառանգությունը առերեսելու եւ մարդկության եւ պատմության ընթացքի մեջ ցույց տալու, որ հայ ժողովուրդը ինչ արդատրած է իր քիրքերու, իր մշակույթի, իր մտավորական կյանքի մեջ են, եւ այդ լավագույն ապացույցը ուրեմն բահելը եւ ապացուցելն է եւ անշուշտ թվայնացնելն է այս բոլորը Աբակայի սերունդներուն համար։ Այս նախաձեռնությամբ դուք նախապատրաստվում եք ազդակի 100-ամյակին, մի քանի տարի հետո կնշեք, ի դեպ ինչ եք պլանավորել, սա միջոցառումների շարք է լինելու, ինչ է լինելու։ Անշուշտ ազդակը ինքը ունի ծրագիրներ իր 100-ամյակի առիթով, մեր պայմանավորվածությունը ազդակի հետ այն էր, որ հայրս նաև եղած է խմբակրական գազմի անդամ, Արդաշես Տեր-Խաչատուրյանը եղած է ազդակի խմբակրագազմի անդամ մինչև իր մահվան օրը, դեկտեմբեր ամսուն 1993-ին, ուրեմն հորս հիշադակին մեր փապակներ, որ այս թվայնացված գործը վերազվի
մատենակիտության եւ այս բաժինը ըլլա մեր եւ ուրեմն մասնակցության բաժինը այդ 100-ամյակի աշխատանքներ համարաբար այլ աշխատանքներու գողքին նաեւ մեր մասնակցությունը բերենք աստագի դոնորենության գողքին աստագի 100-ամյակը փարվոք ծևով գազմագերբելու մեր զրույցի երկրորդ մասով ձեր թույլտվությամբ խոսենք նաև քաղաքականությունից ինչ գործընթացներ են այժմ դուք դիտարկում ամերիկահայ համայնքում նամանավանդ այդ երկրի քաղաքական դաշտում տեղի ունեցողի ինչ վերաբերմունք կա ամերիկահայ համայնքում մենք բավական ակտիվ ենք ինչպես ծանոթ եք սենատում եւ ներգայացական դան մեջ Փանասևերը որտեղ գրվեցան TV 296 ներգայացական դան մեջ եւ 150-ը սենատի մեջ։ Ես ասկի առաջ այլ արիթով ասեմ, որ անցնաբես մտահոգ չեմ նախագահ Թրամփի ստորակրությամբ թե ոչ, որովհետեւ ամերիկայի ամերիկան ճանցավ հայկական ցեղասպանությունը եւ վերջ։ Իր երկու դարբեր ուրեմն թևերով սենատով եւ ներգայացական դան միջոցով այլ իմաստով բավական կորս գալալիք թե քաղաքական եւ հատկապես ոչ քաղաքական ամերիկայի մեջ մենք ունենք հսկայական թիվ դժբախտաբար նաեւ Կալիֆոռնիան արևմտյան ամերիկան եղած է հայահոց հսկա նահանգը իր ավելի քան 700-800,000 համրանքով մեր այսօրվա մարդահրավերներու հիմնականները մեկը մեր գավազությունն է գավազությունը ստեղծելն է հայ ժանկվածներով իրենց ասկային պատկանելիության միջև հատկապես Կալիֆոռնիայի մեջ ուր վերջին 40 տարվա ընթացքում դարբեր պատճառներով Իրանահայ, Լիբանահայ, Իրաքահայ եւ Հայաստանահայ հսկայական ներհոսք եղած է կամ արդահոսք Հայաստան են դեպի Կալիֆոռնիա եւ մենք ունենք այսօր մարդահրավերը այդ հսկայական massայական ներգայությունը քաղաքական աշխատանքներով զորագից դարձնելու իրենց ասկային պատկանելիության հավելյալ գաբված բահելու Հայաստանի եւ Արցախին մնայուն զորավիկի թիրքի մեջ տեսնելու եւ այդ բոլոր աշխատանքները հսկայական ներուժ կբահանչեն մեզ եւ գնամ հաստատել որ մեր գադարազը եւ ակնկալվածը դակավին նույն պարսունքին վրա չեն Հայաստանի հետ Սփյուռքի կապերի հարթությունում ինչ է այժմ դիտարկում ինչպես եւ ինչի մասին է Սփյուռքը այժմ խոսում Հայաստանի հետ եւ հակառակը Նայեցեք Բարոն Աղափեկյան այս նյութը շատ մելան հոսեցուցած է վերջին 30 տարվա ընթացքում հատկապես սկսած Լևոն Դեբեդրոսյանի օրերեն անցնելով մինչև Քոչարյան, Սերժ Սարգսյան եւ ինչու՞ չէ վարչապետ Նիկոլ Փաշինյանի օրերուն։ Ես ցավի սիրտ ցեզի կհաստատեմ, որ վերջին 2 տարվա ընթացքում հետ հեղափոխություն Սփյուռքի նախարարությունը չկո է, այսօր մենք ունենք հանցնագադար հանցինս Բարոն Զարեհ Սինանյանին Փորձեր կկատարվին Հայաստանը Սփյուռք հարաբերությունը կարևոր մակարդակի հասցնելու, բայց ըստ իմ արժևորումից ցեզի կնամ հաստատել, որ մեր ներուժը Հայաստանեն օգնելու Սփյուռքի բազմաթիվ երեսներու մեջ եւ կնամ անօգնել քիչ հետ եւ Հայաստան եւ Սփյուռքի ներուժը հասցնել դեպի Հայաստան ակնկալված մակարդակին վրա չեն։ Մեկ կողմը Սփյուռքը հայը շատ ավելի կարողականություն ունի հասցնելու Հայաստանին բազմաթիվ մարզերու մեջ եւ մյուս կողմը Հայաստանը ընելիք ունի արևմտահայերենի պաշտպանման մեջ առօրյա դերակցություններ հասցնելու մեջ ինչու՞ չէ նաեւ մեր սփյուռքյան գարույցներու անվտանգության հետ կապված բազմաթիվ մարզեր են ասոնք ուր աշխատանք կգնալվի եւ միշտ ծրագրավորումներ կլան բայց գստեզվին այ անդաբավորությունը որ մեզմե որոշներ կհավանան որ Սփյուռքը քնայուն է եւ մնայուն չէ այդ մեկը պետք է մտահանել որովհետեւ իմ արժևորումով Սփյուռքը դագավին քալիք 102 տարվա ընթացքում 5-6 8 սերունդ դարբեր սևերով բիդի գանկում մնա իր նաեւ ենթագարույցով ուրեմն այդ իմաստով պետք է պատրաստվենք մենք Հայաստանեն օժանդակություն հասցնելու ոչ անպայմանորեն նյութական հատկապես ոչ նյութական Սփյուռքին եւ Սփյուռքահայը հանկիստ ասկա որ իր ներդրումը հարաբերաբար ապահովված է իր դեսագետը ընդունված է Հայաստանի կողմը ինքը խոսակից է առհասարակ Հայաստանի հետ դակավին գստեր զվի անդավորությունը որ Սփյուռքը լճակ մնե
Հայաստանի, եւ երբ գարիկը սկսվի օժանդակության գտնվիս, երբ որ գարիկը չի գա արդեն մնայուն գապ չի գա։ Այսօր մեր բորդալարը բավական թույլ է Հայաստանեն սպյուրք, եւ ցավի սիրտ կսեմ ցեզի, մեր բորդալարը բավական թույլ է սպյուրքեն դեպի Հայաստան։ 30 տարի անցած է մեր վերանգախացման, բազմաթիվ փորձեր եղած են, բայց լուրջ արդյունաբերում դակավին ակնկալված մակարդակեն շատ հեռու է։ Իրավիճակը այդպես է դուք գնահատում, արդյոք դա համեմատական է Սփյուռքի նախարարության գործունեության հետ, այդ գերատեսչության աշխատանքի արդյունավետությունը ինչպես էիք դուք գնահատում։ Նայեցեք, Հրանուշ Հակոբյանի օրերուն շուրջ 8-10 տարի բազմաթիվ փորձեր եղան։ Ես նաև մանրամասն ուսումնասիրած եմ։ Մի շարք նպատակներ նշեցիք, թիրախավորված, թե ինչ պետք է արվի։ Արդյոք այն ժամանակ որոշակի աշխատանք կատարվում էր այդ ուղղությամբ։ Ես իմ աջակցումս ասանե, որ ընդհանրապես երևութական բաժինները եղած են, այսինքն Հայաստանը սփյուռք համաժողով 6 հատ եղավ ամենայն հարկանքովս, բայց խորքային փոխանակումներ, խորքային հասկացողություններ չեղան։ Դարեգան դեղագիր գդվեր նախորդ նախարարության օրերուն աչքի անցուցած եմ, բայց սպյուրքի մեջ գրեթե որևէ եղած աշխատանք մեջը նշված է, այսինքն դարբերակում չի գա, ինչը սպյուրքի նախարարության կողմ է գլար։ Հիմա երբ հեղափոխություն է եղավ եւ որոշում առնվեցա, որ սպյուրքի նախարարությունը պիտի չկոյադեվե եւ պիտի վերածվի հանցնագադարության հաշվետու բարոն վարչապետին, ասվեցա, որ նախորդը հաջող չէր, այդ պատճառով այս մեկ եղավ։ Գանուխ է հավանաբար արժևորում, բայց ցարտ ինչ որ գտեսնեմ այս իշխանության կողմը, այն նախաձեռնությունները, որ գլան դագավին մագերեսային, դագավին ոչ խորքային բնույթի են, եւ հետեւած են որոշ հարցազրույցներ ու բարոն Սինանյանին կողմը, իմ անձնական ակնկալությունս այն է, որ շատ ավելի ուրեմն մեծ համայնաբատկեր ճշտվի այս կորզակցության, ճշտվի ռազմավարության հիմնական երկու-երեք կետերը եւ անցնենք մարդավարության եւ հաշվելի ցողանիշային ցեվով, ինչ կանգնանենք առաջին դարին, ինչ կանգնանենք երկրորդ դարին, որքան իրականացուցինք առաջին դարվա վերջավորության, որքան իրականացուցինք երկրորդ դարվա վերջավորության, այդ ցեվով եթե չմոդենանք, պիտի մնա փախցանքներու եւ իղցերու սահմանի մեջ եւ դժվար պիտի լա չքաղաքականացնել այդ հանցնագադարի կորզնեությունը եւ ուրեմն չգարենալ չափել հաջողության չափանիշները։ Հսկայական ներուժ կա սփյուռքի մեջ, դասական սփյուռքի մեջ եւ ոչ դասական ԱԲՀ-ի մեր սփյուռքի մեջ մեծ դրամատրելություն կա Հայաստանին գողքին գնալու եւ ստեղծված հստակ փնակավարներու մեջ, ոչ միանյութական փնակավարներու մեջ օժանդակելու Հայաստանի, սակայն այդ ուղղությամբ աշխատանքները դակավին շատ մատրաշ բնույթի մեջ են եւ արժե մի քանի փոքր հաջողություններ ցեղցկել, այդ փոքր հաջողությունները մեծացնել եւ իբրե մոդել ծառայեցնելով առաջ տանել Հայաստանը սպյուրք մեր, ասեմ, կորժնությունը միասնապար։ Դա է ձեր ակնկալիքը։ Խոսենք նաեւ ձեր կուսակցության մասին։ Սպյուրքում դաշնակցության գործնեությանը Հայաստանի նոր իշխանությունների հետ այդ հարաբերությունների համատեքստում ինչ եք դուք դիտարկում, ինչ է այդտեղ կատարվում, ինչու է այստեղից Հայաստանից այդ մեսիջները ուղվում, թե Սփյուռքում դաշնակցությունը ոնց որ երկպարակտվել է, Սփյուռքի դաշնակցությունը այլ է, այստեղ Հայաստանին է մեկ այլ կուսակցություն է կարծես, ինչու է այդ դրա մասին խոսվում եւ այդպես է թե ոչ։ Նայեցեք, ես վերջերս նաեւ հոդվածը գրեցի Բարոն Ղաբեկյան այս մասին։ Մենք դժբախտ ապարաբրած ենք Լևոն Դելպետրոսյանի օրերուն հսկա հիաստապություն սպյուրքի մեջ։ Որտեղ մեր առաջին նախագահը ուներ հակատաշնակցական մոլուցք, եւ այդ մոլուցքը ինքը դեսներ համատարած, անոր գիրարգումը համատարած թե սպյուրքի թե Հայաստանի մեջ։ Ուրեմն Լևոն Դելպետրոսյանը թուրս բերավ Հայաստանին, թուրս բերավ իր հակատաշնակցական կեցվածքը եւ կորզնայությունը։ Իմ փապակսը եւ աս մասին քրազ եմ վերջերս, որ ներգայիս քոյություն ունեցող սխալ հասկացողություն, փոխատարս, ասեմ, անզիջելիություն, չսեմ, բայց փոխատարս հասկացողության բագասը, հագամարդություն, եթե գա դաշնակցություն Նիկոլ Փաշինյան կամ վարչապետ Հայաստանի մեջ, որ այս իշխանությունները հույս չգաբեն, որ
սփյուրք բերելով այս հակամարտությունները, որ ունին Տաշնակցություն եւ այսօրվա իշխանությունները, սփյուրք բերելով իշխանության թևը կզորանա։ Այդպես բան անգամ եւս սփյուրքի մեջ բերելով գվերա գրկնվին Լևոն Դեպետրոսյանի վադահամբավ օրերու մեր իրավիճակը, ուր հիասթափություն ապրեցանք մեր հետ վերանգախացման առաջին դարիներուն, եւ մեր այս Հայաստանը սփյուրք օրագարկը բազմա թիվ դարիներով հետ մղվեցավ։ Այսօր գա հասկացողության բագաս, գործակցության բագաս, Հայաստանի նոր իշխանություններ եւ Տաշնակցություն Հայաստանի մեջ։ Այդ մեկը սփյուրք մեջ չէ բերվի։ Իսկ եթե հույսը այն է, որ գբարակդվի Տաշնակցությունը, ես ցեզի դամ իմ դպավորությունս, որ Տաշնակցություն ամեն անգամ, որ բարակդումի փորձությանի ընդարգված է, գործընծուցած է իր շարքերեն որոշ թիվով ընկերներ, գործընծուցած է որոշ թիվով համագիրներ։ Բայց 130 տարվա մեր պատմությունը ցույց կտա, որ ի հեջուկս մարդկոցական շարժումին, ի հեջուկս միհրանական շարժումին 1978-ին, ի հեջուկս հոյթա վերականգնումի շարժումի աշխատանքներուն 90-ական թվականներու Լևոն Դերբեդրոսյանի իսկ ենթատրյալ թելադրությամբ հարաճած, մենք կունենանք 10-23 կամ 8 կամ 12% գորուստ մեր շարքերեն եւ համագիրներան։ Բայց առհասարակ մենք գվերանցյուղվինք եւ առաջ գուքանք։ Նմանօրինակ գացությունը ստեզելու բարակային ես չեմ ուզել հավատալ, որ Հայաստանի իշխանությունները գուզեն բարակդված դեսնել հայության ասկային իղցերուն ծարայո 30 երկրի ավելի մեջ քույթուն ես հայապողական Տաշնակցության այդ մեկ իբրե նպատակ կտեսնեն։ Գուզեմ հավատալ, որ այսօրվա իշխանությունները այդ մոդելցումը չունին, այդ նպատակագետը չեն ճշտած, չեն թիրախավորած, որովհետև եթե ըրազեն, ինքնին այդ մեկը ապասկային կորզունեությունը։ Իսկ եթե հույս մգա, որ երկու տեսակ Տաշնակցություն կոյություն ունի, թուրսի եւ ներսի, ես ցեզի կհավաստիացնեմ, այդպիսի հիմքեր դա ասելու չկա։ Մեր մոտ բազմագարձություն կա, մեր մոտ բազմազանություն կոյություն ունի։ Բայց երբ հարցը գուկա մեր որոշումներուն, մեր գիզագետերուն, մեր առաջատրանքներուն, բոլորս նույն քաղաքական բանակի զինվորակրյալներն ենք։ Մենք մեր դարագարձությունները եւ դարբերակումները մեր ժողովներում մեջ ամենայն հանգստությամբ կսենք։ Բայց 130 տարի այս գուսակցությունը, գուսակցություն բահողը նաեւ իր դիսցիպլինն է։ Դիսցիպլինը նշանակե մեր դարագարձությունները, եթե նույնիսկ քույթյուն ունեն, Դավիթ ջան, մեգուն աչքը սև է, մյուսին աչքը գանաչ է, մյուսինը գաբույտ է, բնական դարագարձություններ կան։ Մենք նվազենք նույն երթումը ամենուրեք Արցախի մեջ, Հայաստանի մեջ, Սփյուռքի մեջ, մենք ենթարկվենք նույն որոշումներուն, սակայն երբ դարբերակում քույթյուն եւ դարբերակումը մամուլով կամ Facebook-ով գարտահայտենք, արդեն իսկ հակագաղնակային ընթացքի մեջ ենք։ Մեր փափակը այն է, որ հույս չտրվի, որ Տաշնակցությունը կարելի է բարակդել, որ գա Սփյուռքի Տաշնակցություն եւ գա Հայաստանի Տաշնակցություն, որ գան թրսեցիներ, ներսեցիներ, ինչպես որ սվեցավ Սպիտակներ եւ Սևեր, այդպես բանկություն չունի։ Մենք բոլորս միադեսակ մտածող ենք, ոչ, բայց միադեսակ նույն ցեվով, նույն գազմագերբության զինվորակրյալ անդամներն ենք, որով երթում դված ենք ծառայել հայրենիքին եւ հայության։ Հայրենիքը Հայաստանն է, Արցախն է, հայությունը նաև գտնկրկե է Սփյուռքը։ Իմ փապակս ասանե, որ չերթանք Լևոն Դեպետրոսյանի օրերու բարակդված Սփյուռքի իրավիճակին, մենք ոչ թե կհաջողենք բարակդել Տաշնակցությունը, մենք կհաջողենք բարակդել Սփյուռքը եւ վանել Սփյուռքը Հայաստանեն, եթե աշխատանք տանինք Տաշնակցությունը բարակդելու։ Շնորհակալ եմ մեր հրավեր ընդունելու համար։ Խնդրեմ, մեզ հաջիքով։ Տեր Խաչատուրյան, զրուցեցի Հայ Հեղափոխական Դաշնակցության Արմենտյան Ամերիկայի Կենտրոնական Կոմիտեի նախկին ներկայացուցիչ Տարոն Տեր Խաչատուրյանի հետ։